Երևանի Մխիթար Սեբաստացի կրթահամալիրը շարունակում է իր ամենամյա գեղարվեստը կրթահամալիրում համերգ նախագիծը։ Համերգ նախագիծն ամփոփում է սեբաստացիների ստեղծագործական գործնեության կիսամյակը։ Այս տարի ծրագրի մեկնարկը տրվեց Կոմիտասի թանգարան ինստիտուտի դահլիճից, որից հետո ցուցահանդեսների ու համերգների տեսքով միջոցառումները շարունակվելու են կրթահամալիրում և տարբեր դպրոցներում։ Մենք ուզում ենք լայն հասարակությանը նրա արվեստագիտական մասին, արտիստական մասին, նրա քննադատական մասին, հա, ներկայացնել կրթական ծրագրի, կրողի, ուսուցչի, սովորողի, հա, ցցուն դարձնել, հա, ինչով ենք մենք զբաղվում, ինչ բովանդակություն ենք յուրացնում եւ ինչ ռեժիմով ենք դա աշխատում։ Սեբաստացիներ կրթական հիմնադրամի նախաձեռնությամբ եւ աջակցությամբ տարին երկու անգամ հանրության դատին է ներկայացվում հեղինակային կրթական ծրագիրը Գեղարվեստի բնագավառի ուսուցիչների եւ սովորողների ուսումնական գործնեության արդյունքները։ Դա մեզ իհարկե նոր բարձրացնում է մեր մշակութային մակարդակը մի աստիճանով, որտեղ մենք նորովի ենք պատրաստվում ամեն համերգի, նոր ծրագիր, նոր ելույթներ, նոր մասնակիցներ, ամեն համերգի ավելանում են սովորողների թիվը։ Մխիթար Սեբաստացի կրթահամալիրի նախագահ Աշոտ Բլեյանի խոսքով կատարված աշխատանքի լավագույն հաշվետու ձևը համերգն է։